Crystal Line, Hamov Jur, Patmakanakh Pyurits. Այդտենց էլ չաճեց գումարով նյութ տպելու լրագրողի մակարդակից մարդու վրա անհիմն մեղադրանքներ եւ ցեղեր շպրտելու մարդկանց։ Նայ Նիկոլ Փաշինյանը ոնց լրագրող կար, ոնց լրագրողի, նայ լրագրողը վատ բան չի։ Լրագրող շատ հարգելի լրագրող ընկերներ ունեմ, շատ շնորհակալ եմ լրագրողներին, որ սակայն շարլատան լրագրողը արդեն վատ է։ Շարլատան լրագրողը այնպիսի բան է, որ դու միշտ ուժելու ես իրանից, պետք է իրանից հեռու մնալ։ Հիմա այս լրագրողը եկել է դարձել է երկրի ղեկավար։ Նայեք, նախկինում գումարի գումար վերցնող եւ գումարի դիմաց ինչ որ մեկի վրա կեղծ նյութ չտպագրող լրագրողը, բանակում չծառայած անձնավորությունը, դատարանում զրպարտիչի կնիքը իր անվան վրա դաջած անձնավորությունը, համալսարան չավարտած անձնավորությունը, այսինքն կերպար, որը որ կողմից նայում ես, հակասական է, հակակերպար է, վատն է, տգեղ է, տհաճ է, անհասկանալի է, ամոթ է։ Այդ կերպարը մեր երկիրն է ներկայացնում, մեր երկրի ղեկավարն է, ու այդ կերպարը արդեն իր թերթով, իր կնոջ թերթով հավաստի աղբյուրներին ցիտելով, հավաստի աղբյուրներին հղում անելով սլիվեր անում հասարակության մեջ, այն ինչ տեղի ունենալու, ինչ պետքա անել, ինչը պետքա ժողովրդին հասցնել։ Ուրեմն չեմ ուզում էլ դրանից խոսեմ, որտեղ արդեն բուն գործի վրա այս մարդը արել է այն, ինչ իր թերթով սլիվեր արել իր հանդիպումից 4-5 օր առաջ, որ Ռուսաստանը մեզ չի թողնում գրվել, Ռուսաստանը զենք չի տվել, դաշնակիցը կներեք, մեզ զենք չէ, ես կոմեկոմ չէ, լավ էլ Ռուսաստանի դեմ արշավաս է, արևմուտքի որոշ, չգիտեմ, ինչ որ հատվածի կողմից ուղղորդվող, եւ այս մարդը իր թերթով տրամադրում է մեր հայրենակիցներին ինչա անելու, Արցախի հանձնելու մասին այդ հոսքը, արտահոսքը գնաց, մնացած Ռուսաստանի մեր վատ դաշնակից լինելու արտահոսքը գնաց, այս գնաց, այն գնաց, այսինքն Նիկոլ Փաշինյանը չի աճել լրագրողի մակարդակից, չի աճել մանիպուլյատորի, ստախոսի, չգիտեմ, կեղծ լուրեր տարան, այս ստախոս է, նա ուրեմն նրա արյան մեջ ասուտ խոսալը, ինքը ստախոս է, վերջ, դա չես կարող փոխել, ստից հաճույք է ստանում, ինքը կարա բարձրանա ամբիոն, ասի, որ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը 30 տարի առաջ ստորագրել, հանձնել են մի փաստաթուղթ ինձ թողել, որով ես պետք է այսօր հանձնեի Արցախը, ու դրսում մարդիկ ասեն, դա շուտ էր ստորագրած, Նիկոլը մեղավոր չի մեր վարչապետը, հասկանում եք, պաթոլոգիկ ստախոս է, պաթոլոգիկ անհայրենիք, մանիպուլյատոր, աղվես, չգիտեմ, ինչքան վատ հատկանիշ կա մեր երկրի ղեկավարը այդ է, որովհետև ինքը կարա ժամը 3-ին ցերեկվա ասի, որ ես պատրաստում եմ ստորագրել մի թուղթ, որ մեզ կգան ու կհեռացնեն նույնիսկ, մեզ կասեն դավաճան, կապիտուլյանտ, իրիկունը 4 ժամ հետո ասում եմ, ես ոչ մի թղթից չեմ խոսացել, մանիպուլյացիա են անում, Ադրբեջանը մանիպուլյացիա անում, դոգնա մանիպուլյացիա անում, չգիտեմ, ընդդիմադիրներն են մանիպուլյացիա անում, ես դες բան չեմ ասել, 4 ժամ առաջ հարա խոսացել, ու մարդիկ հավատում են, այդ հիմա մնում է ասեն, երկու Նիկոլ կա տարբեր, այն մի Նիկոլը նախկինների, այս մեր խեղճ Նիկոլի ջեբը գցած Նիկոլն է, պատենտն է, սա գալի ամեն ինչ, չգիտեմ ինչ է անում, գործի մեջ եսին ինչ է անում, այս մեր Սուրբ Նիկոլն էլ, վարչապետն էլ անընդհատ ճիշտն է ասում, այսինքն այս ազգը հիվանդացել է, պետքա բուժել մեր ազգին, մեր ազգը այս 3-4 տարվա մեջ անենց տրավմա է ստացել, հոգեկան, անենց արհավիրքներ է տեսել, որ ցանկացած այլ պետություն այսքանը տեսներ, հիմա ասենց չէր կարա նստեր խոսար, չէր կարա դուրս գար պայքարեր, չէր լինի ուժ, չէր լինի հավատ, չէր լինի հույս, դրա համար պետքա ազատվել, ազատվել է պետք էս ամեն ինչից, մեզ պետքա ազատել, եւ ասել է հայտնիներից մեկը, եթե պետքա դու պայքա, եթե դու պետքա մեռնես, ավելի լավ է պատվով ու պայքարով մեռնես, ոչ թե գլուխդ կզես, գան վիզդ կտրեն, մեկա վերջը դա է, եթե չեք պայքարում։ Ուրեմն խոսեմ
Խոսեմ Նիկոլ Փաշինյանի Պրահայի հանդիպումից, ուրեմն մի խայտառակություն, ամոթ եւ հետեւանքներից խոսեմ. Ծաղրանք, չգիտեմ, բոլորի կողմից մեր հանդեպ. Ուրեմն Նիկոլ Փաշինյանը գնում է Բերանը միջև ակաշները բացում է Օմեգայի հետ. Մարդկանց կողքին, ովքեր կոտորել են մեր եղբայրներին, ովքեր մեր հողերի հանդեպ ունեն պրիտենզիաներ, ովքեր ում հրամանով մի քանի օր առաջ իշխանասարում գնդակահարել են եղբայրներին, գնում կանգնում է Բերենը, սենց բացում է կողքները, սենց թրաշով փնթիի պես երկիր է ներկայացնում, գնում է կանգնում է, չգիտեմ, Ալիևը ծիծաղում է, կատակները անում թե իր վրա, թե մնացածի վրա, Էրդողանը սենց հաղթողի դիրքերից, սենց խփելով մեջքին ձեռով, սենց ոնց են շանը կանչում, կանչելով, ձեռը բռնելով, հետո պտտվելով Ալիևին, ասելով ինչ ես սրան նեղացնում, ես իմեր բան պստիկ աղբերն ա, շունն ա, բան, ես հավասարազոր ա իմ համար մահանալու, եթե ինձ ներկայացնող երկրի ղեկավարը ատենց նա ձևա իրան պահում, ու գիտեք էլի որտեղ ա խնդիրը, ուրեմն նիկոլական տիկտոկյան էջերը, ֆեյսբուքյան էջերը, չգիտեմ ինստագրամյան էջերը վիդեոներ են դնում, ասում են նայեք մեր վարչապետի սուր հայացքը, որ բնաջնջեց Ալիևին, մեր վարչապետի ուռկեցվածքը, մեր վարչապետը ետ է բերում Արցախը, Արևմտյան Հայաստանը, ոչնչացրեց Բաքու Ջեյհան նավթատարը, պարսիկները մեր ղեկավարի ոտքերի տակ պառկած են, Ալիևը եւ կինը խաղաղություն են մուրում, այսենց նկարներով ու վերնագրերով ամբողջ համացանցը ողողում են, ու մարդիկ դա կիսվում են իրանց էջերին, մարդիկ ասում են, որ արա Նիկոլ Փաշինյանը ստիպել է Ալիևին մուրալ խաղաղություն, ես իրա ցավը տանեմ, պետք է իրան աջակցել, հասկանում եք, մենք մեզ սպանում ենք, ու չենք էլ կանխում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար մեր հայրենակիցներին այդ իրավիճակի մեջ են դրել, չենք պայքարվում, չգիտենք միջոց իրանց դեմ պայքարելու, հասկանում եք, Նիկոլ Փաշինյան այնտեղ վիզա ծուր, գլուխը կախ, այդ արարողակարգային հարցերը, ասենք, այդ 100-150 հոգանոց պատվիրակության մեջ, այս տահակ, այ ազգի ամոթ, այ անհայրենիք, այ դավաճան, այ կապիտուլյան, դու գնում ես, կանգնում ես թուրքերի կողքը, գնում կանգնում ես թուրքերի կողքը, ժպտում ես, խոսում ես իրանց հետ, հա, հետո էլ դրանից բխող հետևանքները, հետո էլ ասում ես, որ դու չես ասում, Ելիսեան պալատի պաշտոնական հայտարությունն ասում, որ դու արդեն ճանաչել ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, արա որ հիմա ուշադիր ակաժների տող արեք, նիկոլականներ, մարդիկ, հայրենասեր կրված մարդիկ, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, այն մարդիկ, ովքեր էլ չկան, զոհվել են, Վազգեն Սարգսյանը, չգիտեմ, կոմանդոսը, բոլորի անունները չեմ կարող հերթով թվարկել, շատ երկար կտևի, անընդհատ պայքարել են զենքով, արյունով, որ Արցախը ազատագրեն, որ միջազգային ամբյոններում, բանակցությունների ժամանակ, արտաքին հարաբերություններում իրանք միշտ ասել են ազգերի ինքնորոշման իրավունք, ՄԱԿ-ում, ԵԱՀԿ-ում, Ռուսաստանում, չգիտեմ, բոլոր տեղերում բանակցել են, գլուխ են ջարդել, որ ազգերը ունեն ինքնորոշվելու իրավունք, SSSS օրինակներով, հիմա Ղրիմն է տենց ինքնորոշվել, Դոնեցկը, Լուգանսկը, չգիտեմ, այնտեղ կան նմանատիպ օրինակ, դու գնում ես մի գրչի, մի խոստումով, մի գրչով հանձնում ես Արցախը թուրքերին, գնում ես ասում ես, ես տարածում եմ ձեր տարածքային ամբողջականությունը, այսինքն դրանով Արցախի հարցը ու թեման փակելով, քո առաջ դրած խնդիրը որոշ շրջանակների կողմից լուծելով եւ փորձելով հապկից դուրս գալ, այդ գնով